Ոչ մի բան, ոչ մի բան չկա։ Այս ջրից ինչ ասես հանել են են տղեկը։ Դու էլ կատու են հանել, շուն են հանել, գառ են հանել, հորթ են հանել, հավ են հանել, բայց չկա, փաստն է, որ երեխան չկա։ Ոչ մի բան չկա, կոշիկ չկա, շոր չկա։ Չգիտեմ։ Ինչ որ այլ տարբերակ կա, որ այս ընթացքում միգուցե մի քիչ արդեն հանգստացած Տարբերակները ոչ, չես կարող հանգստանաս, ախր հենց դա որ չես կարող, ոչ մի բան չեմ բացառում։ Ոչ մի բան, ոչ մի վարկած էլ չեմ բացառում։ Կարող է տարել են։ Կարող է որն է այսօր փաստը ցույց է տալի, հակված ենք նրան, որ ավելի շատ տարել են դեռ։ Բայց կար այդպիսի որևէ մեկը, ում վրա կարող է Դե հենց որ ելներ կեթայի հիմա գթած կլինեի էլի։ Ես ոչ թշնամի եմ ունեցել, ոչ թշնամանք եմ ունեցել, չգիտեմ, դա առեղծված դառավ։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ձեզ բարկացրել էին որոշ մարդկանց կամ իրենց այսպես կոչված էքստրասենսերի տեղ դրած մարդիկ։ Կխնդրեմ անդրադառնանք էլի այդ հրապարակումներին, կարծում եմ կարևոր է այս Ոչ դիմել ենք, ոչ բան ենք արել, իրանք իրանցով եկել են, իրանք իրանցով ինչ ասել են, ուր դե ասել են, այնա տղեկը հետ է, որ դե ցույց են տվել, նայել են այդ տարածքները։ Դաժե փրկարարներն էլ են նայել։ Հասկանում եմ, իրանք չեն խանգարում ձեզ կամ աշխատանքը։ Հենց խանգարեցին էլի։ Ինչով խանգարեցին։ Ամեն ինչով իրանց այդ սուտ տեղեկատվությամբ։ Ստեղ է երեխեն, դեղ է երեխեն, ստեղ է երեխեն, դեղ է երեխեն։ Գիշերվա ժամը 2-ին զանգել են, գնացեք էս ինչքան 25 կիլոմետր տարածքով շառավիղով սաղ ինչքան տեղ ասես նայել են։ Ոչ մի բան չի ելել։ Էլ չգիտեմ ինչ մտածես։ Այսպիսի դեպք Մարալիկի հետ կապված։ Մարալիկ չի, Մարմարիկ։ Մարմարիկի հետ կապված կներեք, գետի հետ կապված նկատի ունեմ, որ այս ծավալի որոնումներ ունեն և այսքան անարդյունք։ Դա մենակ Մարմարիկում չէ, թե երևի Հայաստանի Հանրապետության մեջ էսենց չի ելել, որ այս մասշտաբի ու այս ձևի ուսումնասիրվի ու ոչ մի բան չճարվի։ Այդ մեր գետը, որ Դեբետի դեմը առույա, Դեբետը մարդ հանգնում, 2-3 օր հետո հանում են, բայց ստեղից փաստն էնա, որ այսօր 17-րդ օրն է, ոչ մի բան չկա, դաժե հետք չկա։ Չգիտեմ։ Մեկ էլ մի բան էլի, այն որ չգիտեմ, այդ սայթերով, մայթերով, YouTube-ով գցում են ծնողներից այսքան փող